Անցած շաբաթվա մարզային իրադարձություններով եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցած շաբաթ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը մասնակցել է վարչապետ Հովիկ Աբրահամյանի հրավիրած խորհրդակցությանը, որին ներկային եղել նաև Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը, տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարի առաջին տեղակալ Վաչե Տերտերյանը և Հայաստանի մարզպետները, Անահիտ Կարապետյանն է ներկայացնում։ Խորհրդակցության ընթացքում քննարկվել են Հայաստանի Հանրապետության մարզերի սոցիալ-տնտեսական զարգացման հեռանկարներին և հնարավորություններին առնչվող հարցեր։ Հայաստանի Հանրապետության մարզպետները ներկայացրել են տարբեր ոլորտներում իրականացվող ծրագրերի ընթացքը և առկա խնդիրները։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը հանդիպումը կարևորեց։ Վարչապետը մեծ հնարավորություն է տալիս, որպեսզի մենք ներկայացնենք մարզի հիմնախնդիրները և տեսնենք, թե կառավարության միջոցով ինչ լուծումներ են դրանք ստանում։ Քննարկվել են նորից մի քանի կարևոր հարցեր, առաջինը դա վերաբերվում է ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումներին։ Ինչպես գիտեք, Լոռու մարզը այս առումով եզակի է և հանրապետական հանձնաժողովից բացի մեր մարզում ստեղծվել է Լոռու մարզային հանձնաժողով, և մենք արդեն իսկ հաստատել ենք մարզում իրականացվելիք ծրագրերը, և ըստ ժամանակացույցի և գրաֆիկի մենք ցեղասպանության 100-երորդ տարելիցի բոլոր միջոցառումները պատշաճ մակարդակով անցկացնենք մարզի բոլոր ուսումնական հաստատություններում և բոլոր համայնքներում։ Հանդիպմանը քննարկվել են բարձրացված խնդիրների լուծման նողված քայլերը և միջոցառումները։ Անդրադարձ է եղել նաև համայնքների խոշորացման պիլոտային ծրագրերի ընթացքին, որի հետ կապված եղել են հատուկ հանձնարարականներ։ Վարչապետի կողմից եղավ կոնկրետ հանձնարարական, որ համայնքների խոշորացումը երբեք ինքնանպատակ չի արվելու, և հանձնարարվեց, որպեսզի տեղերում քննարկումներ անցկացվեն և տեսնենք, թե որքանով է դա նպատակը հարմար տվյալ համայնքների համար։ Կառավարության ղեկավարը Հայաստանի Հանրապետության մարզպետների հետ հանդիպմանը կարևորել է մարզպետանների արդյունավետ աշխատանքը և հանձնարարել մարզպետներին բարձրացված խնդիրների վերաբերյալ ամփոփ տեղեկատվություն ներկայացնել տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարություն։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Կառավարությունը հաստատել է գյուղատնտեսության ոլորտի աջակցության ծրագրերը։ Գյուղատնտեսական աշխատանքների համար մատչելի գներով դիզելային վառելանյութի, ազոտական, ֆոսֆորական ու կալիումական պարարտանյութերի ձեռքբերման նպատակով պետական աջակցության ծրագրեր իրագործվում են արդեն 4-րդ տարին, հայտնի է նաև մարզի պահանջարկը։ Գյուղատնտեսության զարգացումը կառավարության առաջնահերթություններից է և բազմաթիվ ծրագրեր դրա վկայությունն են։ Այս նպատակով է նաև, որ կառավարությունն այս տարի էլ հաստատեց 2015 թվականի գարնանացանի համար գալու եգիպտացորենի, արվիտի և կորնգանի արտադրության գյուղատնտեսական աշխատանքների համար մատչելի գներով դիզելային վառելանյութի, ազոտական, ֆոսֆորական և կալիումական պարտանյութերի ձեռքբերման նպատակով պետական աջակցության ծրագրերը։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը հանձնարարել է գյուղատնտեսության նախարարին անձամբ վերահսկել վառելանյութի և պարտանյութի ներկրումն ու դրամադրում է գյուղացիներին։ Պետք է ներգրավել նաև տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությանը, մարզպետներին խնդրելով օպերատիվ լուծում տալու համար, հանձնարել է կառավարության ղեկավարը։ Հիմա ինչ եմ ես ձեզ հանձնարարել, որ նախ ակտիվացնեք այցելությունները մարզ։ Մարզպետարանները, մարզպետները և գյուղվարության պետերը պիտի հավասար աշխատեն միասնական։ Բոլորը պիտի համատեղ մի մարդու նման մտածեն ընդհանուր գործի արդյունքի մասին։ Սա ինձ համար լինելու է սկզբունք, հետևողական նայելու եմ այդ գործընթացի։ Պարոն Կարապետյան, պետք է գնանք մարզեր, ձեզ լինեն այս կառույցի ղեկավարները, մարզպետներ, վարչության պետեր, համայնքի ղեկավարներ, կանոնակարգում եք նախարարը։ Եվ այս համակարգված աշխատանքը տալու է իր դրական արդյունքը։ Գարանախապատրաստական աշխատանքները ինձ համար շատ կարևոր է և գողատեսություն, որպեսզի մենք զարգացնենք և մեծ ուշադրություն ենք դարձնում։ Կառավարությունում կայացած խորհրդակցությանը, որտեղ ներկայ են նաև մարզի ղեկավարները, գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը տեղեկացրել էր, որ գարնանացան աշխատանքների համար Ռուսաստանից կներկրվի 1013 տոննա գարնանացան գարու առաջին վերարտադրության, 5 տոննա եգիպտացորենի, 59 տոննա առվույտի և 247 տոննա կորնգանի սերմնացու, իսկ տեղական սերմարտադրողներից 120 տոննա վերարտադրության գարնանացան գարու սերմնացում։ Ինչ վերաբերում է գնային քաղաքականությանը, դիզելային վառելանյութը շահառուներին է վաճառվելու 1 լիտրի 350 դրամով, ազոտական պարտանյութի 1 պարկը 6000, ֆոսֆորական և կայլումական պարտանյութերի 1 պարկը 7000 դրամով։ Լոռու մարզպետանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետը նշեց, որ անհրաժեշտ պահանջարկը գյուղնախարություն արդեն ուղարկվել է։ Ամբողջ մարզի համար պահանջարկները եղել են 2300 տոն ազոտական պարարտանյութ, ֆոսֆորական պարարտանյութ 100 տոն և կալիումական պարարտանյութ 100 տոն։
Ունդեղ գարանացանք կարի, ուրեմը 100 տոն ենք պահանջարկ ներկայացրել, 6 տոն, ուրեմը արվոտի պահանջարկ ենք ներկայացրել, մեկ էլ 10 տոն կորնգանի, Եգիպտացորենի 4 տոն. Մարզպետի հանձնարականով գյուղվարության պետը համայնքների ղեկավարներին շրջաբերականներ է ուղարկում գումարների հավաքագրումը կատարելու համար։ Լոռու մարզպետանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը նշում է նաև, որ տարեց տարի պետական այս աջակցության շնորհիվ մարզի գյուղատնտեսության ոլորտում զգալի առաջընթաց է նկատվում։ Ունենք 42,000 վարելահող հեկտար մեր մարզում, հիմա արդեն մոտ 29,000 արդեն մշակվում է, կամաց-կամաց արդեն երևի կհասցնենք այդ 42,000 հեկտարը օգտագործել։ Եթե պետական աջակցությունները այսպես չլինեին, երևի տեղից չէր շարժվի, այս բարելահողը չէինք մշակի։ Այսպիսով այս տարի ևս գյուղացին հնարավորություն կունենա մաչելի գներով ձեռք բերել պարտանյութ և, որ ամենակարևորն է, քաղել իր աշխատանքի պտուղները։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետարանում կայացավ Հայոց Մեծ Եղեռնի հայրենիքի տարելիցին նվիրված միջոցառումների համակարգող Լոռու մարզային հանձնաժողովի առաջին ընդլայնված նիստը, որը վարում էր հանձնաժողովի նախագահ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը։ Նա ներկայացվեց հանձնաժողովի կազմը, որում ընդգրկված են մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, բուհերի ռեկտորներ, պատմաբաններ, մշակույթի գործիչներ։ Միջոցառումների ծրագրի նախագիծը ներկայացրեց հանձնաժողովի անդամ Լոռու մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայեդյանը։ Հայրամյա տարելիցը պետք է կազմակերպել պատշաճ մակարդակով, դրա համար էլ ծրագիրը կազմելիս հաշվի են առնվել բոլոր համայնքներից ստացված նախագծերն ու առաջարկությունները, նշեց մարզի ղեկավարը։ Մարտից մինչև ապրիլի 24-ը տեղի կունենան բազմաթիվ միջոցառումներ։ Հալավերդու քաղաքային թատրոնում բեմադրվում է Վահագն Դավթյանի «Ռեքվիեմ» պոեմը։ Մարզի դպրոցների 9-ից 12-րդ դասարաններում կկազմակերպեն շարադրությունների մրցույթներ, թեմատիկ ֆիլմերի ցուցադրություններ, քրական երաժշտական ցերեկույթներ, թատերականացված բեմադրություններ, ասմունքի մրցույթներ, նկարչական բաց դասեր, դասախոսություններ։ Մարզի քաղաքներում ապրիլի 23-ին կկազմակերպեն ջահերով քայլերթեր դեպի տեղի եկեղեցիներ։ Մարզի քաղաքային համայնքներում հանդիսատեսին կներկայացվի ներկայացումներ Հայոց Եղեռնի թեմայով։ Տեղի կունենան նաև ոգեկոչման համերգներ, գրական միջոցառումներ Վանաձորի գրադարանների կենտրոնացված համակարգում Ստեփան Զորյանի տուն-թանգարանում, թեմատիկ ցուցահանդեսներ Գեղարվեստի դպրոցում Կերպարվեստի թանգարանում։ Կկազմակերպեն նաև ավերագրական ֆիլմերի դիտումներ, դասախոսություններ Լոռի Փամբակի երկրագիտական թանգարանում, Վանաձորի պետական համալսարանում։ Վանաձորի պետական համալսարանում տեղի կունենան նաև գիտաժողովներ և գիտական ընթերցումներ։ Վանաձորում, Սպիտակ, Ալավերդի և Ստեփանավան քաղաքներում միշարք միջոցառումներ տեղի կունենան նաև Հայաստանում ֆրանկոֆոնիայի երկամսյակի շրջանակներում, նշյալ, ինչպես նաև Տաշիր, Թումանյան, Շամլուխ, Օձուն, Դսեղ, Մարքահովիտ, Շահումյան համայնքներում տեղի կունենան Հայոց Մեծ Եղեռնի հարյուրամյա տարելիցին նվիրված բազմաբնույթ միջոցառումներ։ Միջոցառումների ծրագրի նախագիծը լսելուց հետո հնչեցին նաև առաջարկություններ։ Առաջարկություններով հանդես կգեկան գուգարած թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, Լոռու փող մարզպետերը, մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, Վանաձորի պետական համալսարանի ռեկտոր Գուրգեն Խաչատրյանը, պատմաբան Յուրա Ղուլյանը և ուրիշներ։ Մարզպետ Արթուր Ալբանդյանը նշեց, որ հնչած բոլոր դիտարկումներն ու առաջարկությունները հաշվի առնում են և հաջորդ նիստին կներկայացվի ծրագրի լրամշակված տարբերակը։ Լոռու մարզպետարանում քաղաքացիների հերթական ընդունելությունն անցկացրեց Լոռու մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը։ Ընդունելության հերթագրված քաղաքացիները ինչպես մարզկենտրոնից, այնպես էլ մարզի այլ համայնքներից էին, 2 տասնյակ քաղաքացիների հարցերին սպառիչ պատասխաններ տրվեցին։ Սոցիալական աջակցության խնդրանքով դիմաց 6 քաղաքացու առաջարկվեց դիմում ներկայացնել, որոնց ընթաց կտրվի սահմանված կարգով։ Պետ պատվերի շրջանակներում բուժօգնություն կամ անվճար դեղորայք ստանալու 3 քաղաքացու խնդրանքը ևս դրական լուծում ստացավ։ Կոմունալ կենցաղային խնդիրներով ընդունելության եկած բնակիչներին առաջարկվեց դիմել համայնքապետարաններ։ Քաղաքացիներից շատերը սոցիալական աջակցության նպատակով են եկել։ Փողմարզպետը խոստացավ գտնել միջոցներ և հնարավորության դեպքում օգնել։ Իսկ Հավանաձորի բնակչուհի Իսկուհի Մամուլյանը եկել էր իր երախտագիտությունը հայտնելու մարզի ղեկավարին առողջական խնդիրներ ունեցող 10-ամյա որդուն տնային ուսուցման համակարգում ընդգրկելու համար։ Նա նաև խնդրում էր սոցիալական աջակցություն ցուցաբերել, քանի որ ընտանիքը կարիքի մեջ է և բնակվում է տնակում և եկամտի հաստատուն աղբյուր չունի։ Տիգրան Բադոյանը խոստացավ ընտանիքին ընդգրկել մարզպետանի հետ համագործակցությամբ իրականացվող սոցիալական աջակցության ծրագրերում։ Ընդունելությանը ներկա է նաև մարզպետանի առողջապահության ու սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը, մարզպետի օգնականներ Արման Սարգսյանը և Տիգրան Նևինյանը։
Լորու Մարսպետանի համայնքապետարանների և Դիակոնիա միջազգային կազմակերպության համատեղակցիայի ընթացքում Վանաձորցի բազմազավակ սոցիալապես անապահով, ինչպես նաև ազատամարտիկների ընտանիքներին, բաժանվեց այս տարվա արդեն երկրորդ օգնությունը, այս անգամ ևս նշված ընտանիքներին սնունդ տրամադրվեց։ Ընդհանուր առմամբ օգնություն կցուսաբերվի ծրագրում ընդգրկված 174 կարիքավոր ընտանիքի։ Մարսպետանի աշխատակազմի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Նարեկ Սարգսյանի խոսքով առաջիկայում նախատեսվում է ևս մեկ օգնություն տրամադրել։ Շահառու ընտանիքներն ու նրանց ներկայացվող չափորոշիչները դեռ որոշված չեն։ Օգնություն կստանան ոչ միայն Վանաձորցի, այլև Ալավերդու, Թումանյանի, Ջիլիզայի և Ստեփանավանի տարածաշրջանների սոցիալապես անապահով ընտանիքները։ Ընդհանուր առմամբ Վանաձոր քաղաքում կբաժանվի 174 օգնություն։ Բոլոր ընտանիքները Մարսպետի հանձնարարությամբ ընտրված են հասցեական և բնականաբար առաջին հերթին շեշտը դրված է բազմազավակ ընտանիքների, ինչպես նաև սոցիալապես անապահով ընտանիքների վրա։ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում տոնական մթնոլորտում 3-րդ բանակային զորամիավորման շուրջ 40 զինվորականներ, սպաներ, ժամկետային ու պայմանագրային զինծառայողներ, ովքեր աչքի են ընկել ծառայության և երկրի հյուսիսարևելյան սահմանները պաշտպանելու գործում, պարգևատրվեցին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Անդրանիկ Օզանյանի, Գարեգին Նժդեհի, Ծովակ Ալիսակովի, Վազգեն Սարգսյանի և Մարշալ Բաղրամյանի անվան մեդալներով։ Մեդալները հանձնեցին Պաշտպանության նախարարության անձնակազմի հետ տարվող աշխատանքների վարչության պետ գեներալ-մայոր Ալեքսան Ալեքսանյանը, ինչպես նաև 3-րդ բանակային զորամիավորման հրամանատար Օնիկ Գասպարյանը, որին նաև օրեր առաջ երկրի ղեկավարի կողմից շնորվել է գեներալ-մայորի կոչում։ Տոնական միջոցառմանը ներկա էր նաև Լորու Մարսպետը, մարզային պաշտոնյաներ այլ հյուրեր։ Տոնական միջոցառումն ամփոփվեց եկեղեցու դպրաց դասի, Տաթև պարային համույթի և կորպուսի գնդերից մեկի գեղարվեստական խմբերի կատարումներով։ Տոնական արարության ավարտին գուգարած թեմի առաջնորդի կողմից զորամասերին հանձնվեցին օրհնագրեր։ Նույն ոգով, նույն շնչով, նույն բարձրագույն գիտակցությամբ այսօր հայ զինվորը զենքը ձեռքին պաշտպանում է մեր հայրենի հողը, մեր երկիրը, մեր անկախ հանրապետությունը։ Փառք ու պատիվ հայոց բանակի յուրաքանչյուր զինվորին, փառք ու պատիվ այն ժողովրդին, որ ունի այսպիսի բանակ։ Մենք հպարտ ենք ձեզանով, մեր երկիրը, մեր ժողովուրդը ծառայ է հայոց բանակին, քանզի հայոց բանակը հայ ժողովրդի արժանապատվությունն է։ Մենք բոլորս գիտենք, մեր պատմությունը, Վարդանանց տոնը, դա ամբողջ համայն հայության, առավել ևս զինվորականների է, քանի որ մեր սպարապետը հանուն հավատի, հանուն ազգի ինքնության պահպանման։ Պարգևատրումը շատ մեծ նշանակություն ունի զինվորականի համար, լինի դա շարքային, թե գեներալ, պարտավորեցնող է։ Սա ինձ համար շատ մեծ նշանակություն ուներ, քանզի մեր աշխատանքը, մեր ներդրումը, որ մենք կատարում ենք մեր բանակի հզորացման, ուժեղացման համար գնահատվեց։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Տարվա այս շրջանում կաթի վերամշակման արտադրամասերի համար դժվար էին մարտադրական ծավալներն ավելացնել, պատճառը ձմռան ընթացքում անասունների կաթնատվության նվազումն է։ Դաշիր քաղաքում բազմաթիվ կաթի վերամշակման արտադրամասեր են գործում, որտեղ աշխատում են պանրագործ վարպետներ։ Դաշիրում արտադրվում է տարբեր տեսակի պանիր, որը նաև արտահանվում է։ Դաշիր կատ արտադրամասում, սակայն, արտադրում են միայն երկու տեսակի պանիր, որը սակայն շուկայում չի վաճառվում։ Հիմնականում արտադրում ենք ինչ որ ռեալիզացիանում Դաշիր պիցայի համար, մացարելա պանիրնա, եկել սունի գունի, և թան ենք արտադրում, ուրիշ ոչ մի։ Արտադրամասը տարեկան կտրվածքով բավականին մեծ ծավալի կաթ է վերամշակում, ինչը նպաստում է տարածաշրջանում անաստապահության զարգացմանը։ Այս արտադրամասը, քանի որ բավականին մեծ ծավալի կաթ է մշակում, շատ նպաստեց անաստապահության զարգացմանը։ Տարվա այս շրջանում, երբ կաթնատվությունը ցածր է, արտադրամասն ունենում է կաթի պահանջ։ Այս շրջանում կաթ մթերվում է ոչ միայն Դաշիրի տարածաշրջանից, այլև Ստեփանավանի։ Պահանջները մեծ է, շատ է պետք կաթ, բայց թե օրական մշակում ենք 7 տոննա ու կեսի 8 տոննա կաթ։ Հատուկ պիցայի պատրաստման համար պանրի պահանջարկը մեծ է, արտադրամասում աշխատում են ծանրաբեռնված։ Այժմ արտադրամասն աշխատանքով է ապահովում շուրջ 30 մարդու։ Արտադրամասում պատրաստում է նաև վրացական պանիր, իսկ մոցարելա տեսակի պանրի արտադրության համար անհրաժեշտ է պակաս յուղայնությամբ կատասում է պանրագործ վարպետ Սուրիկ Սուքյասյանը։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։
Հատանգյուղը մայրուղուցարու է 30 կիլոմետր, դրա համար կատվերամշակող ձեռնարկությունների մեքենաները գյուղ չեն գալիս, իսկ տարածաշրջանում կատվերամշակող ընկերություններ չկան։ Կատեգյուղացիները մշակում են սեփական ուժերով տնային պայմաններում։ Գյուղում, սակայն, տարեց տարի ավելանում է անասնագլխականակը։ Գյուղն ընդգրկված է գյուղատնտեսության նախարարության կողմից իրականացվող արոտների բարելավում ծրագրում։ Ծրագրի շրջանակում անասունների համար կառուցվել են խմոցներ, 2 հեկտար տարածքում ցանվել է խոտի սերմ, տնտեսությանը հատկացվել է խոտի հնձիչ տեխնիկա։ Նույն ծրագրի շրջանակում մի քանի գյուղի համար նախատեսվում է նաև կաթի մշակման արտադրամաս կառուցել։ Անիզոր ասենք մի հատ կաթան վերամշակման կետ արտադրամաս տնեն, որ ժողովրդի անց կաթը տանի, հասնի ասենք էս մեր գյուղերում էլ տրանսպորտ տրամադրեն, որ հավաքի տանի, դե գնում ասենք այդ խոսակցությունը, տենանք ոնց կլինի։ Դե հիմնականում գյուղի զարգացման պետք է ասենք ուշադրություն դարձվի անասնապահության վրա, իրացման հարցերն էլի։ Գյուղացին եկամտի այլ աղբյուր չունենալով անասուն է պահում, ավելացնում անասնագլխականակը, սակայն չկա պլանավորում, չկան հաշվարկներ, ասում է Լեռնի Քարյանը։ Անասնապահությունը զարգացնելու համար զարգացման ծրագիր է պետք, համալիր ծրագիր, կերաբազա է լրիվ ապահովում։ Անասնապահանեցիների համար խնդիրներ են ստեղծում նաև գայլերի հարցակումները։ Օրեր առաջ գյուղում գրանցվել է հերթական դեպքը, գայլը մի խոզ է հոշոտել։ Աթանը գազիֆիկացված չէ, վերջին տարիներին գյուղում առկա է նաև խմելու ջրի խնդիր։ Աթանում համայնքի ղեկավարի ընտրություններ եղել են 2014 թվականի մարտին, ապրիլի 23-ից գյուղը ղեկավարում է նոր գյուղապետը, ով փորձում է լուծել գյուղի առաջ ծառացած խնդիրները, սակայն առայժմ հնարավոր է եղել փոքրինչ բարեկարգել գյուղի ճանապարհները, աշխատանքներ են կատարվել ջրագծերի վերանորոգման ուղղությամբ։ Աթանում կան թաղամասեր, որոնք ընդհանրապես զրկված են ջրամատակարարումից։ Անցած տարի մուժերով մի քիչ ջուր քաշեցինք, բայց դեռ լավ կիսատավարտված չի։ Մեզ տարի տենանք ոնց աջերի խնդիր ունենք։ Ջուր չունենք, գազ չունենք, ճամփա չունենք, ոչ մի բան, այնա մի ոնցոր ամայի գոմահանդմ ապրող մարդիկ ենք էլի այ բալա։ Լենա Քարյանը հերթով թվարկում է գյուղի խնդիրները, ասում է հենց այդ խնդիրների պատճառով շատ երիտասարդ ընտանիքներ տեղափոխվում են քաղաք։ Նաև նկատել է Աթանից հարց տանում, իսկ գյուղ հարց կարելի ասել չի գալիս, այսինքն երիտասարդ տղաներն են քիչ ամուսնանում։ Չեն ամուսնանում, տղեկ ունեն, որ ինչ չեն ամուսնանում, ուր ով ասի հարցը գալի, որ գան, ապրելու միջոց կա, որ գան հարց գան։ Գեղը մա ինչ անեն, աղջիկեքը, սերուն չկա, մեր գեղերը մը որ ամուսնանան, ուրիշ տեղին էլ գալիս չի։ Երիտասարդները քիչ են ամուսնանում, իսկ շատերն ուղղակի չեն ցանկանում ապրել գյուղում ու տեղափոխվում են քաղաք։ Բոլորը գնում են քաղաք, անշարժ գույքի նման տանը նստում ու նստում։ Մարդը սպասում է, որ գյուղից մի քիչ սմետ անգամ կատ կուղարկենք, կամ յուղ կուղարկենք, կծախեն, հաց կառնենք ուտեն։ Աթանում բնական գազ ունենալուն այդքան էլ չեն հավատում։ Այն շատ թանկարժեն է, բացի այդ գյուղում պոտենցիալ բաժանորդներն էլ քիչ են, իսկ եղածների շատերն էլ դժվար թե կարողանան վճարել ծախսված գազի համար։ Ջերուցման հարցը Աթանում լուծում են վառելափայտի միջոցով։ Փայտնել նախատեսած է, ամեն ընտանիքի 8 կուբամետր տալիս են, դրանով խնայողաբար օգտագործում են, որ դրանով յոլա գնանք։ Գազը մչա Թանգահամի Սորսկի քաղաքի աշխատողը չի կարող օգտագործի։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Կարկար գյուղում դեռևս աշնանը ցանկս է կատարվել 85 հեկտար տարածքում, գյուղացիներն աշնանը ձեռք են բերել նաև պարարտանյութ և դիզվառելիք։ Շուրջ 40 հեկտար ցրտահերկ է կատարվել, որտեղ կցանվի կարտոֆիլ։ Այժմ էլ գյուղապետարանում իրականացվում է մատչելիքներով ազոտական պարարտանյութի և դիզելային վառելիքի ցուցակագրումը։ Սերմացու ձեռք բերելու ցանկություն Գարգարի բնակիչները չունեն, կերադասել են ձեռք բերել պարարտանյութ ու վառելիք։ Կանաչ արահետ ծրագրի շրջանակում մի քանի տարի առաջ գյուղում 0.5 հեկտար տարածքում կատարվեց ոչ ավանդական մշակաբույսերի ցանց։ Ծրագիրը փորձնական էր, գրանցված արդյունքները, սակայն, գոհացնող էին։ Բույսերը հարմարվել էին տեղի բնակլիմայական պայմաններին, սակայն խնդիր էր սպառման շուկան։ Հիմնական շուկան, կարծում եմ, դա առայժմ պետք է լինի սուպերմարկետներում ու ասենք ռեստորաններում։ Հետագայում, եթե ասենք Ռուսաստանի հետ որևից է տնտեսական վիճակի հետ կապված կլավանա վիճակը, մի գուցե ասենք նաև արտահանման խնդիր կառաջանա, այդ դեպքում կարելի է մասսայական ցանել դրանից։ Ծրագրի շրջանակում այսօր խնդիր է նաև սերմերի ձեռքբերումը, ասում է Վալերի Ճշմարիտյանը։ Նախորդ տարվա ոչ ավանդական մշակաբույսերի բերքը սպառվել է տեղում, իսկ դրանից առաջ նաև մայրաքաղաքի առևտրի կենտրոններում, որոնց հետ ձեռք էին բերվել պայմանավորվածություններ։
Կարգարն ունի 600 հեկտար վարելահող, այսօր մշակում է շուրջ 150 հեկտարը, մնացածն օգտագործվում է որպես խոթար։ Այս հարցն ունի իր պատճառները, գյուղը հաճախ է կարկտահարվում, մաշված է գյուղ տեխնիկան ու նման այլ խնդիրներ։ Հողը տվեն գյուղացուն, տեխնիկա չկա, տեխնիկան հին տեխնիկա է, ոչ պիտանի, բացի տեխնիկան, ժողովուրդը հնարավորություն չունի, ապրելակերպ չունի, որ այդ հողը մշակի։ Սվետլանա Քալաշյանն ապրում է միայնակ, երեխաներն արտերկրում են, իսկ ինքը միայնակ հողամասեր մշակել չի կարող, ասում է վարձավճարի դիմաց օգտագործում է հարևանը, այդպես գոնե կարողանում է վճարել սեփական աշնորված հողի վճարը։ Հողը բանալամ, խոտալամ, տալիս եմ խոտը հնձմեն, այդ վաղտի ժանալամ, որ հնձմեն, հողը ծախմ, բանը խոտը ծախմ ենք, այդ այլի։ Գյուղը գտնվում է հենց մայրուղում ու գյուղացիների մի մասը զբաղվում է առևտրով, վաճառում են ինչ պատահի, այգու միրգ բանջարեղեն է, ցորեն ու կարտոֆիլ, սակայն հիմա ձմեռը առևտրի համար անբարենպաստ շրջան, բացի այդ նախորդ տարի նպաստավոր չի եղել ու գարգարեցիները գնորդներին առաջարկելու շատ բան չունեն։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ 2014 թվականի կառավարության որոշման պալավերտու արհեստագործական ուսումնարանին հատկացվեց 80 միլիոն դրամ։ Հատկացման նպատակը ուսումնարանի գործող մասնաշենքերի վերանորոգումն է և արհեստանոցների վերակառուցումը։ Ծրագրով նախատեսվում է նաև մասնաշենքերից մեկում ջերուցման լոկալ համակարգի ներդրում և այլ աշխատանքներ։ Աշխատանքները մեկնարկել են հունվարից, հիմա շինարարներն ակտիվ աշխատում են։ Ծրագրում նախատեսված է նաև հենապատի վերականգնում ու ցանկապատում։ Նախատեսված է նաև արհեստական կանաչ խոտածածկով մարզահրապարակի կառուցում։ Առաջիկայում ուսումնարանը կունենա նաև խեցեգործության արհեստանոց։ Այս ծրագիրն ուսումնարանն իրագործում է World Vision կազմակերպության հետ։ Խեցեգործության արհեստանոցը կծառայի ոչ միայն դպրոցահասակներին, այլ նաև ցանկացած տարիքի մարդկանց։ Ստեղ մեր մոտ կսորեն, իրենք կպատրաստեն և դրանք կարող են իրացնել, ասենք, խաղպատում, սանահինում, աղթալայում, մոցունում, չգիտեմ, որտեղ որ կարող են մեր ալավերտու եկեղեցու շուրջը կարող են այդ տոնավաճանների տեսքով, և դրանից հետո իրենց ստացած եկամուտներից մի մասը նյութ ձեր կբերեն, և էլի մեր մոտ, այ մեր տեխնոլոգիաների հիման վրա կսկսեն պատրաստել որոշակի զարդականդակներ։ Նոր կառուցվող երեք արհեստանոցներն էլ ծառայելու են իրենց նպատակին, ասում է Վարուժան Սիմոնյանը, դրանց կառուցումն ուսումնարանի համար եղել է անհրաժեշտություն։ Ալավերդու արհեստագործական ուսումնարանը գործունեությունը սկսել է 2006 թվականից շենքային վատ պայմաններում ու առանց տեխնիկական միջոցների։ Արհեստագործական ուսումնարանի տնօրենը նշում է, որ յուրաքանչյուր տարի եղել է նյութատեխնիկական բազայի համադրում շենքային պայմանների բարելավում։ Այսինքն հագեցնում են լաբորատորիաներն են, կաբինետներն են, արհեստանոցներն են, և գնալով ուշադրությունը ավելի է մեծանում։ Կարծում եմ, որ եթե այսպես շարունակվի, Հայաստանում, իսկ որ շատ կարևոր է, Հայաստանում ուսումնական այս ուսումնարանային արհեստագործական հաստատությունները իսկապես բավականին բարձր մակարդակի կլինեն։ Տարեցտարի ավելանում է նաև սովորողների թիվը, դրան նպաստում է նաև նոր մասնագիտությունների դասավանդումը։ Տնօրենը կարևորում է նման կարճաժամկետ ուսուցման ծրագրերը, որոնք հնարավորություն են ընձեռում երիտասարդներին շուկայի պահանջներին համապատասխան աշխատանք գտնել։ Այս տարի մենք նախատեսում ենք ևս մեկ մասնագիտություն, որը մենք կարճաժամկետ անցենք կացրել կոնկրետ մեր գործակալության հետ աշխատանքային։ Դա վարսահարդարի մասնագիտությունն է, հիմա մենք կազմում ենք ուսումնական պլանները, նախապատրաստում ենք արտոնագիր ստանալու, կարծում ենք կհաջողի և մեր տարածաշրջանի աղջիկները հնարություն կունենան ստեղ սովորելու բարձրակարգ մասնագետների մոտ այդ մասնագիտությունը։ Ներկայում ուսումնարանում ուսուցանվում է 13 մասնագիտություն, որից մեկը կարուձևն է, այս մասնագիտությունն է ընտրել նաև Մանե Գոգյանը։ Ընդհանրապես աղջիկներին պետք է որ իմանան ինչ է նշանակում կարել գործել ու խորդ կտան բոլորին, որ իմանան, որովհետև առօրյա կյանքում պետք կգա բոլորին։ Ալավերդու արհեստագործական ուսումնարանում մեկնարկած շինարական աշխատանքները նախատեսվում է ավարտին հասցնել ապրիլին։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ 2014 թվականին Լոռու մարզի Ստեփանավան քաղաքը հրճակվեց 2015 թվականի տարվա երիտասարդական մայրաքաղաք։
Մրցույթը հայտարարվել է 2014 թվականի մայիսին սպորտի և երիտասարդության նախարարության կողմից։ Մրցույթը հայտարարվեց և Ստեփանավանում ձևավորվեց երիտասարդական թիմ, որը զբաղվեց մրցույթին մասնակցության աշխատանքներով։ Թիմում ընդգրկված են Ստեփանավան քաղաքի տարբեր երիտասարդական կազմակերպությունների ներկայացուցիչներ, հասարակական կազմակերպություններ, ակտիվ երիտասարդներ, ուսանողական և աշակերտական խորհուրդներից։ Քվեարկության արդյունքում Ստեփանավանը ճանաչվեց 2015-ի Հանրապետության երիտասարդական մայրաքաղաք։ Արդյունքում Ստեփանավանում տարվա ընթացքում շուրջ 60 միլիոն դրամի ծրագրեր են իրականացվելու, որոնք նպատակ են ունենալու բարձրացնելու երիտասարդների դերը քաղաքում, նպաստելու նրանց առավել ակտիվությանը քաղաքի զարգացման գործում, խթանելու ቱրիզմի զարգացումը։ Ներկայում հայտարարված են ծրագրերի իրականացման մրցույթներ, որոնց մասնակցում են քաղաքի հասարակական կազմակերպությունները։ Քաղաքում արդեն ստեղծվել է համայնքային հանձնաժողով, որում ընդգրկվել են ակտիվ քաղաքացիներ։ Հիմա փուլը այնպիսին է, որ մենք պետք է համագործակցենք սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության հետ, որովհետև հիմնական ծրագրի իրականացնողը նրանք են և նրանց միջոցով են բոլոր հայտերը ընդունվում, մրցույթին մասնակիցները շահում, դրա համար մեր համագործակցությունը դեռ այն փուլում է, որ մենք տեղյակենք, որ շահել են մի քանի ծրագիր առաջին երամսյակում, ըստ երամսյակների է կատարվում ծրագրի մրցույթների անցկացումը։ Ամբողջ տարվա կտրվածքով մշակվել է միջոցառումների պլան, որում ընդգրկված են նաև Եղեռնի 100-ամյակի նվիրված միջոցառումները։ Երիտասարդական հասարակական կազմակերպություններից մեկն արդեն շահել է ծրագրի շրջանակներում հայտարարված մրցույթներից մեկը։ Նա պետք է ուսուցման ծրագիր է բերելու, արդեն շահել է այդ մրցույթը, որպեսզի Ստեփանավանում երիտասարդությանը ծանոթացնի ծրագրեր ինչպես կազմել, ինչպես կարողանալ մասնակցել այդ մրցույթներին, ինչ կարելի է անել, այսպեսի մի ուսուցողական բնույթի սեմինար պետք է կայանա, որը շուտով սպասում ենք այս փետրվարի վերջերին պետք է տեղի ունենա։ Փետրվարի վերջին սպասվում է երիտասարդական մայրաքաղաքի բացման հանդիսավոր արարողություն, որը տեղի կունենա քաղաքի մշակույթի պալատում։ Մենք մշակել ենք մեր խորհրդանիշը քաղաքի, որը պետք է այսպես կրծքանշանների ձևով պատրաստվի, դա նախարարությունը պետք է անի իր ծախսերով։ Մենք ձերք ենք բերել World Vision միջազգային կազմակերպությունից գեղեցիկ արտահագուստ, որի վրա նույնպես ուզում ենք մայրաքաղաքի խորհրդանիշը այդպես դաջել, որպեսի բոլոր միջոցառումների ժամանակ այդ ամենը գեղեցիկ ձևով անցկացվի։ Դեռևս մրցույթին մասնակցելու շրջանում հայտի մեջ Ստեփանավանի մշակույթի պալատից ներկայացվել է միջոցառումների անցկացման բազմազան ու հետաքրքիր ծրագիր։ Երիտասարդական մայրաքաղաքի ծրագրի շրջանակում միջոցառումների մի մասն անցկացվելու է մշակույթի պալատում կամ պալատի աջակցությամբ։ Բավականին շատ միջոցառումներ սպասվում են նաև Եղեռնի 100-ամյակի կապակցությամբ։ Դա և ֆիլմերի դիտում է համապատասխան թեմայի և այն մշակութային գործիչների կյանքը կապված Եղեռնի հետ, ինչ խոսք լինելու է ծառատունք 100 ծառերի մենք պուրակ ենք ստեղծելու այդ վերաբերյալ։ Բավականին մեծ շարք ունենք միջոցառումների, ասեմ, որ անցած տարի էլ մեզ մոտ անցեկացվել հանրապետական փողային նվագախմբերի փառատոն, մենք ընդգրկել ենք նաև հանրապետական պարերի փառատոն, ինչ խոսք անցեկացվել Լոռին, Թատերական Լոռին Ստեփանավանում, ի ուրախությանս մեր ստեփանավանցիներին, մենք համոզված ենք, որ շարունակական կլինեն այդ ծրագրերը։ Նախորդ տարի միայն մշակույթի պալատում կազմակերպվել է 28 միջոցառում, այս տարի սպասվում է կրկնակի ավելի միջոցառումներ, նաև կապված Ստեփանավանի երիտասարդական մայրաքաղաք հրճակվելու հետ։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Թումանյան քաղաքի միջնակարգ դպրոցը խաղաղության կորպուսի հետ համագործակցում է 1995 թվականից սկսած։ Մինչ այժմ այդ համագործակցության արդյունքում երկու կամավորներ են եկել Ամերիկայի Միացյալ Նահանգներից, երկու տարի ապրել ու աշխատել Թումանյանի դպրոցում։ Նախորդ տարվա հոկտեմբերին դպրոցում կրկին հյուրընկալեցին կամավորի Լեոպոլդ Բրայանին։ Թումանյան քաղաքի միջնակարգ դպրոցը խաղաղության կորպուսի հետ համագործակցում է 1995 թվականից սկսած։ Մինչ այժմ այդ համագործակցության արդյունքում երկու կամավորներ են եկել Ամերիկայի Միացյալ Նահանգներից, երկու տարի ապրել ու աշխատել Թումանյանի դպրոցում։ Նախորդ տարվա հոկտեմբերին դպրոցում կրկին հյուրընկալեցին կամավորի Լեոպոլդ Բրայանին։
Լեոպոլդ Բրայանը ԱՄՆ-ի Միչիգան նահանգի Ուոթերֆորդ քաղաքից է կրթություն ստացել Միչիգան նահանգի համալսարանում, ունի իրավաբանության բակալավրի կոչում։ Խաղաղության կորպուսի կամավորն այստեղ է անգլերեն լեզուն տարածելու ու մեր երկրին ծանոթանալու համար։ Թումանյան քաղաքում եմ հոկտեմբերից։ Շատ ուրախ ու հպարտ եմ, որ ինձ բախտ է վիճակվել ապրելու աշխատել այս քաղաքում։ Այստեղ մարդիկ շատ բարի են, հոգատար, ու ես այստեղ ինձ շատ երջանիկ եմ զգում։ Թումանյանում կմնամ 2 տարի։ Բրայանը մասամբ նաև իտալացի է, ասում է հայերն ու իտալացիները շատ նմանություն ունեն։ Գուցե հենց այդ պատճառով իր համար այդքան էլ դժվար չի եղել հարմարվել տեղի ավանդույթներին ու բարքերին։ Ընտանիքը, որտեղ բնակվում է Բրայանը, նրան հյուրընկալել է սիրով, իսկ կամավորն այն համարում է իր երկրորդ տունը։ Ես ինձ զգում եմ որպես Թումանյան քաղաքի մի մասնիկ, այստեղին շատ լավ եմ զգում։ Ոչ մի հարցում դժվարությունների չեմ հանդիպել Թումանյանում։ Կամավորն արդեն հասցրել է նաև հայերեն սովորել, համենայն դեպս ճանում է լավ խոսել, ասում է դպրոցի աշակերտների անգլերեն սովորելու մեծ ցանկությունն իրեն ուժ է տալիս։ Կամավորն արդեն բազմաթիվ ընկերներ ու գործընկերներ է ձեռք բերել Թումանյանում։ Տարինքային այս մեծ տարբերության մեջ մենք շատ լավ ընկերներ ենք, մենք շատ լավ հարաբերություններ ունենք իր համար և իմ համար փոխադարձ շատ հաճելի է միասին դասարանում համագործակցել ու դրանից ուրեմն ավելանում է մեր ուսման արդյունավետությունը։ Մեզ հետ շատ ընկերական միջական եմ ես հետ ու միջոցառումներին ամեն ինչքանը որ կարողանում ենք մեզ օգնում։ Թումանյանի դպրոցի տնօրեն Անուշ Ռամազյանը նշում է, որ նախորդ կամավորներին Թումանյան հրավիրելը հեշտ է եղել։ Հիմա ծրագրի պայմաններն ավելի դժվար են։ Կամավոր հրավիրելու համար դպրոցը ծրագիր է ներկայացրել, մասնակցել տարբեր սեմինարների։ Քաղաքի ծրագրին ներկայացվել են 3 բնակարաններ, որոնցից էլ ընտրություն է կատարվել։ Այսինքն մենք ընտրեցինք այնպիսի ընտանիքներ, որտեղ նրանք կարող են այս հայկական ավանդույթներին էլ շփվել, ինչ է հայա, ով է հայա, ինչպես է ապրում, ինչ ավանդույթներ ունի։ Ինքը հիմա շատ զարմացած պատմում է մեր խոհանոցից, իրեն շատ զարմացնում է շփումը, հայերի միմյանց հետ հարազատների շփումը, ընկերների հետ շփումը։ Դպրոցի տնօրենը նշում է, որ կամավորի շնորհիվ հատկապես զարգանում է աշակերտների բանավոր խոսքը, բացի այդ աշակերտները նաև շփվում են օտար մշակույթի ու ավանդույթների հետ։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարսպետարանի ժամ։ Սուրբ Վարդան Զորավարի և 1036 վկաների հիշատակին նվիրված ուխտի սուրբ պատարագ մատուցվեց Վանաձորի Խնձորու թաղամասի Սուրբ Վարդանանց եկեղեցում ծերամբ Տեր Սողոմոն քահանա Ավետիսյանին։ Սուրբ պատարագ մատուցվեց նաև Վանաձորի առաջնորդանից Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում, որին մասնակցում են նաև հայոց բանակի մոտ 200 զինվորներ ու բազմաթիվ ուխտավորներ։ Թեմակալ առաջնորդ Ցեպու արքեպիսկոպոս Չուդյանը օրհնեց ներկաներին։ Պատարագի ավարտին հանդիսապետությամբ սրբազան առաջնորդի կատարվեց հոգեհանգստյան կարգ հայրենիքի սահմանների պաշտպանության ժամանակ զոհված հայոց բանակի զինվորների հոգու խաղաղության համար։ Ապա Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում եկեղեցու դպրաց դասի և 3-րդ մոտոհրաձգային գնդի գեղարվեստական ստեղծագործական խմբի մասնակցությամբ տեղի ունեցավ համերգ։ 3-րդ բանակային զորամիավորման հրամանատարի տեղակալ գնդապետ Հայկ Պետրոսյանը խոսեց տոնի կարևորության մասին և հորդորեց հետևել Վարդանանց ծխրանքին։ Նա նաև կարևորեց եկեղեցի բանակ համագործակցությունը։ Այս տարի տոնը նշանավորվեց թեմի կողմից կազմակերպող բարեգործությամբ, տոնի նախորեին առաջնորդությամբ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլդյանի, Վանաձոր քաղաքի հոգևորականները, թեմի առաջնորդարանի աշխատակիցները, Նարեկացի երիտասարդաց միության անդամները և բոլոր ցանկացողները, որպես օրվա խորհրդին խոսում բարեգործություն արյուն հանձնեցին Լոռի մետրոսկական կենտրոնում, այս երբ նշանավորվեց ազգային տուրքի օրվա խորհուրդը բարեգործություն հրավիրելով բոլոր բարիտեր կամքի մարդկանց։ Թեժ Լեռան ստորոտում անցնող շաբաթ կայացավ Լոռվա ձմեռավանդական մարզադոնը։ Մարզի ձմեռային մարզաձևերով կայացած մրցումների հաղթողները պարգևատրվեցին Մարզպետի և Վանաձորի քաղաքապետի կողմից։ Լոռվա ձմեռ մարզամշակութային միջոցառում նիշուշներ հավաքել հարյուրավոր մարդկանց, մեծից փոքր։ Հայկական զուռնադահոլի հնչյունների տակ իրենց ակտիվ հանգիստն էին վայելում թե սպորտսմենները և թե պարզապես մարդիկ, որոնք ուղղակի եկել էին ձնագնդի խաղալու ու սահնակով մրցելու։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի էլ լոռեցիներից բացի հովիտը հյուրեր էր ընդունել հանրապետության բոլոր մարզերից ու Սփյուռքից։ Մինչ պաշտոնական մասին անցնելը նախ վառվեց խորհրդանշական ջահը։ Լոռեցիների ամենասիրված ու ընտանեկան տոն դարձած մարզատոնահանդեսն այս տարի 45 տարեկան է։ 45 տարի առաջ և այսօր տոնն էական փոփոխություններ է կրել, սա նկատում են միջոցառման վետերանները, ովքեր իրենց հմտությունները փոխանցում են երիտասարդներին։ Ոչ մի տոնահանդեսի չեմ բացակայել, որ սա համակաղաքային միջոցառում է,
կենսական անհրաժեշտություն երիտասարդների նաև տարեցների համար։ Եվ շնորհակալություն հայտնենք կազմակերպիչներին, որ ամեն տարի բարձր մակարդակով կազմակերպում են այս մրցումները։ Վետերանն ուրախանում է, որ այսօր մեծացել է հատկապես աղջիկ սպորտսմենների թիվը։ Զբաղվում ենք տարբեր ձևի խաղեր կան, սահում ենք, ուրախանում ենք, նշում ենք 45-րդ ամյակը։ Մարզատոնահանդեսի ծրագրին համապատասխան կայացան մոտ 17 մարզաձևի մրցումներ, որոնց մեջ եղան նաև ցուցադրական ելույթներ։ Հաղթողները Վանաձորի քաղաքապետարանի կողմից պարգևատրվեցին սահմանված նվերներով ու պատվոգրերով։ Մեր բնակչությանը առողջ ապրելակերպի մղենք, որ ավելի շատ զբաղվեն սպորտով, ավելի շատ սիրեն բնությունը, առողջ ապրելակերպի հիմնական նպատակը առողջ ապրելակերպն է։ Այս այդ տոնակատարությունն է, որտեղ մարդիկ շատ իրենց ազատ են զգում, ականատես են լինում տարբեր տեսակի սպորտային միջոցառումների, մրցումների, և սա ինձ համար մանկուց միշտ մասնակցել եմ, այս տոնը յուրով է ընդունում, որպես ասենք համաժողովրդական համաքաղաքային տոն։ Մարզական տոնի մշակութային մասն ապահովեցին տեղի պարային և երաշտական խմբերը, անհատ կատարողները։ Հասարակական սննդի կետերն էլ մարդկանց թարմ ուտելիքով ապահովեցին։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում լորու Մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետանի ժամ հաղորդումներ, ցտեսություն և ամենևայրիք ձեզ։